De toute façon, on aura les témoignages. Chers compatriotes, nous voici donc à l'heure des bilans, que ce soit un bilan concernant l'application des droits des Arméniens d'Arménie occidentale, ou que ce soit un bilan concernant la situation des Arméniens en Syrie. Ici, je précise en Syrie et non de Syrie. Vu la période d'extrême urgence que nous vivons actuellement, je vais consacrer la majeure partie de mes propos sur la guerre en Syrie. La situation des populations en Syrie est de deux ordres. Une catastrophe humanitaire, un scandale humanitaire. Une catastrophe humanitaire. La situation de catastrophe humanitaire est due au fait que la Syrie, qui s'est embrasée en mars de l'année 2011, emportée dans la vague des contestations qui a secoué le monde arabe, de mouvements pacifiques en guerre civile, s'est transformée en guerre civile. À la différence de la Tunisie, de l'Égypte ou de la Libye, la violence déchire encore le pays depuis près de 2 ans d'affrontement. Et le conflit va durer, enfonçant tous les jours la Syrie dans la misère. Je regarde si nos amis sont en ligne. D'un point de vue diplomatique, c'est ce que j'ai dénoncé à l'ONU, donc le 10 juillet 2012, que j'ai lu quelques minutes avant. D'un point de vue purement militaire, aucune des deux forces actuellement en action ne peut l'emporter contre l'autre. Plusieurs tentatives de coup d'État ont été orchestrées par les Occidentaux au cours de cette année. Toutes ont échoué et rien ne permet de penser qu'il en sera autrement cette fois encore. Le temps presse pour les États opposés au plan de paix de Genève, conclu entre les USA et la Russie, car il devrait être présenté au Conseil de sécurité en février 2013, c'est-à-dire juste après la confirmation par le Sénat US de la nouvelle administration de M. Obama. Durant les 2 prochains mois, tous les coups possibles seront tentés. On est donc dans une situation la plus critique. Utilisant même le spectre de l'arme chimique pour prétexter une intervention militaire extérieure, appuyé par les missiles solaires patriotes de l'OTAN disposés de Malatya à Diyarbakir, pour soi-disant protéger une frontière longue de 900 km avec la Syrie, d'où proviennent en masse des djihadistes, comme l'a démontré l'opération militaire de Ras Al Ain, qui a duré 1 semaine et qui aurait coûté 2 millions de dollars. Devenu un échec cuisant suite à la résistance des forces populaires, j'y reviendrai donc un peu plus tard. Face à ce déclin, les puissances sunnites du Golfe sont en expansion. Le Qatar, les Émirats arabes unis, l'Arabie saoudite développent une diplomatie des pétrodollars. Protégées par le bouclier américain, ces puissances régionales soignent leurs relations avec les pays occidentaux et la Turquie, empêtrées dans la crise économique grâce à des investissements toujours plus importants. C'est-à-dire que les Occidentaux et même la Turquie investissent pour essayer de parvenir à des objectifs et ont beaucoup de mal. D'un point de vue, alors, au-delà de cet affrontement entre puissances régionales, le conflit qui se déroule en Syrie est également une guerre par interposition entre les puissances de l'OTAN et un axe Pékin-Moscou. Donc vous voyez, il y a plusieurs réseaux d'influence et de convoitise. D'un point de vue sociologique, le conflit en Syrie s'est transformé en une guerre intercommunautaire. Les sunnites souhaitent briser le joug de la domination alaouite. Pris entre deux feux, les Arméniens, les Kurdes, les Syriens, les Assyro-Chaldéens, les Druzes et une frange des Arabes réunis se prennent militairement en charge avant d'être suspectés par l'un ou l'autre faction de complicité avec l'ennemi. Mais aujourd'hui, les populations les plus fragiles, comme des centaines de milliers d'enfants et de personnes âgées, se retrouvant otages dans les grandes villes, sont victimes de massacres et périssent de faim et de froid. Notamment dans la ville d'Alep, toujours âprement disputée par les différentes forces insurgées, rebelles de l'armée libre syrienne et djihadistes avec l'armée régulière d'Assad. En bientôt 21 mois, cette ville commerçante et prospère, un joyau du patrimoine mondial, est devenue un champ de bataille. Non seulement plus aucune vie économique normale n'y est possible,
mais certains quartiers abritent une misère noire et des conditions de vie pour les civils catastrophiques. La situation d'Alep ne cesse d'empirer depuis que les rebelles ont débarqué fin juillet, mais maintenant elle est proche de la catastrophe, je parle de maintenant, des milliers de personnes vont mourir de faim très prochainement si rien n'est fait. Les destructions dues au bombardement ont laissé la ville dans un piteux état. Dévastée et ruinée, les gens les plus touchés sont évidemment les classes les plus pauvres et ceux qui sont dans les zones sous contrôle des rebelles, souvent bombardés, depuis le début de cette soi-disant révolution. L'aliment de base de la population est le pain qui est fabriqué dans des boulangeries industrielles financées par le gouvernement. Avant la crise, il était vendu 35 livres et maintenant entre 200 et 250 lorsqu'on parvient à en trouver. Une telle inflation empêche les gens de s'en procurer, si bien qu'ils sont maintenant concernés par la famine. Qui plus est, plusieurs de ces boulangeries ne sont plus en activité, certaines le sont seulement par intermittence, les dysfonctionnements dus au manque de fioul ou de gaz. Les silos de grains de la ville ont été pillés par les rebelles et le contenu revendu pour acheter des armes. Sur place, les prix ont augmenté de 100% ou davantage, notamment ceux des produits de première nécessité. Les stations-service ont fermé avec l'arrivée des rebelles et le prix de l'essence au marché noir a été multiplié par 4. Or, il n'y a plus de travail puisque les affaires et les usines ont cessé leur activité et les membres de la classe moyenne sont maintenant pauvres. Une situation qui empêche non seulement les gens de se déplacer, mais surtout de se chauffer ou de cuisiner. En plein hiver, c'est peu dire que c'est un très grave problème. L'électricité et l'eau peuvent être coupées pour plusieurs jours dans les villes ou seulement certains quartiers, contrôlés par le régime ou les rebelles. Le seul moyen de se chauffer en ce moment, c'est en faisant du feu avec les bois des arbres coupés dans les rues. Ça nous rappelle quelque chose pour l'Arménie. Le manque d'eau courante potable amène un autre souci à Alep. Il y a une propagation de maladies comme l'hépatite et la parasitose, c'est-à-dire les affections parasitaires fréquentes chez le chien qui se transmet aussi à l'homme. En raison des mauvaises conditions sanitaires et parce que les ordures non collectées s'accumulent dans plusieurs parties de la ville. Certes, il y a encore quelques stocks de médicaments dans les pharmacies et les hôpitaux qui fonctionnent, mais il n'y a ni nouvelle production, ni importation, ni aide réelle. Il y aura des pénuries très bientôt. Je vous ai présenté, d'un point de vue militaire, sociologique et diplomatique, la catastrophe humanitaire. Je vais vous présenter le scandale humanitaire. Or, cette situation catastrophique n'apitoie ni le régime, ni les rebelles, ni les États, ni les grandes organisations. Ni les uns, ni les autres n'offrent aide ou assistance à la population. Les seules petites aides qui parviennent ici viennent de donneurs privés, de Haïdjampa, du Croissant Rouge syrien ou de 3 avions en provenance d'Arménie orientale, mais dans l'ensemble, ces aides sont dérisoires. Suite au tremblement de terre à Spidak, le 7 décembre 1988, rien qu'avec l'organisation Haïdjampa, nous avons pu envoyer des dizaines de tonnes de marchandises, vêtements et nourriture, sans parler de l'aide provenant de toutes les autres organisations à travers le monde, et en particulier sur Marseille. Durant la guerre en Alsace, l'exemplarité de la coordination des organisations arméniennes en France et de leur solidarité a permis de réaliser ce qui aujourd'hui se chiffre à des millions de dollars, et je n'oublierai jamais le soutien apporté par mes compatriotes de Marseille. Mais là, il se passe devant nous un scandale humanitaire, alors que cela fait 6 mois que j'appelle toutes les instances de l'Arménie orientale, les organisations des États-Unis, de Russie, de France et d'Europe, de nous concentrer sur la question vitale des Arméniens de Syrie. En Syrie, survivant du génocide, je n'ai reçu aucune aide en dehors de quelques donneurs privés. Je tenais à vous le dire. Il est clair qu'il y a une mauvaise répartition des aides humanitaires et que cette mauvaise répartition, entre guillemets, risque de se payer en vie humaine. Il est donc de mon devoir de réagir et de vous aider à comprendre que les choses ne peuvent se poursuivre ainsi, et il serait irresponsable de ne pas tenir compte de mon avertissement. Les populations arméniennes sur place, en Syrie, elles-mêmes dénoncent cette situation. Donc, une fracture est en train de s'amorcer et nous allons tout droit vers une implosion de notre société arménienne si la politique de répartition des aides et l'importance de la mise en place d'une politique
de participation nationale n'est pas prise en compte rapidement. Il s'agit là de sécurité nationale. Pour cela, j'en appelle à la raison et j'en appelle à un débat national, surtout au niveau du futur Parlement d'Arménie occidentale. La reconnaissance commune des deux entités nationales que sont aujourd'hui l'Arménie occidentale et ses communautés, y compris celles du Hamchen, du Djawar et de la Syrie, ainsi que la République d'Arménie orientale, y compris l'Artsakh et les communautés provenant d'Azerbaïdjan, devient une politique vitale pour notre nation. Dans le cas contraire, nous allons au-devant d'une grande tragédie. Nous avons besoin d'un rééquilibrage politique sincère, car la négation de l'une de nos deux entités entraînera la négation de l'autre. C'est ce qui est en train de se passer vis-à-vis de nos compatriotes de Syrie. Et je n'accepterai pas la perte d'une vie humaine due à la famine qui serait conséquente d'un mépris en direction de notre peuple en Syrie. À l'exemple du discours formulé par le président du Fonds arménien en France le 18 novembre 2012, promettant d'allouer une partie du montant de 1,8 million de dollars collectés pour reconstruire des logements pour les Arméniens d'Alep après la guerre. Chers amis, ce soir et immédiatement, je vais donc essayer de donner la parole à nos compatriotes en Syrie, afin que de vive voix, vous puissiez avoir donc des témoignages. Je vais regarder où est-ce qu'on en est. Donc on va poursuivre par le débat. Et dès que j'aurai la ligne, eh bien on parlera avec nos amis. Donc moi j'ai voulu vous présenter la situation historique, la situation politique, la situation militaire et la situation humanitaire. Donc je voulais avoir vos réactions et pour qu'on puisse approfondir chaque point. Merci. Je sais que c'est pas facile ce que j'ai dit, hein, parce que je suis rentré dans le vif du sujet, mais peut-être que vous souhaiteriez en savoir plus. Comment est-on arrivé là? Est-ce que le Liban n'est pas la cause indirecte du conflit qui se joue actuellement? Alors, en fait, il se passe plusieurs phénomènes. Déjà, que ce soit la Libye, ou que ce soit l'Irak, ou que ce soit la Syrie, ce sont tous des pays qui ont été constitués sur la base du traité de Sèvres. Là déjà, donc, on peut se poser des questions. Je n'ai pas donné de réponse encore. Mais je dis que on porte atteinte aujourd'hui à des pays qui sont constitués sur la base du traité de Sèvres. C'est directement. Allô, Yaspaj? Yes, téléphone nem kisi, che? Avli lave. Che, yes, téléphone gnem, yes, téléphone gnem. Aha, okay. Երբ կանցնից քաղաքը։
իմանայե, երկու պար գրնաս ասել, ես տելեֆոնանեմ քեզի ավելի ճիշտ է, չէ՞։ Հա, ես զանգեմ քեզի, ես տելեֆոնանեմ։ Չէ, անմիջապես երկու պար բիդեսես իմա։ Իմա, C'est important ce qu'il a dit. Vous avez entendu? Ça va là? Հա եղբայր, գաջիս երկու երեք բարով գներգասնես մեր հայերի խնդիրը և շատ կարևոր է և դակրքիր է, որ տուն նորը ասակե էիր, ուզենք իմանամ ընտանուր վիճակը երկու բարով եթե կարելի է գաջիս։ Հա, գլսեմ քեզի, մեր ընկերները բոլորը գլսեմ քեզի։ Մեր վիճակը հոտ հետ լավ է, հարդ մեզի հոգնություն չի լրգեր, հոգնություն չի հատներ մեզի, մենք շատ մեր վիճակին մեջ ունենք այդոց մեկոտ։ Մենք ժամանակին իրակին հայ իրակի ժողովուրդը հոտ եկան մեկ շատ օգտակարի հետ ստացված։ Այսօր հեչ մեզի մեզի օգտակարքի պրանած, հեչ մեզի մեզի չի հատնելով ամեսին մեջ։ Մենք շատ դարքի մեջ ենք յանի ինքեր շատ դարքի մեջ գնալ պրեսանա մեր հատը կանում մեզի պիտի ասնեն յանի հայ ժողովորդը ինչի պետք սպասենք մենք ավելի շատ այսօր հատը 200 դոկտերերով հատ կիգա, յանի շատ կշվարով կգետանք մենք այս պատամ յանի հոգնություն չի կարմեզի յանի ինչի բաջարը դիգիգոտ մենք անի ինչո համար Ասկնալի է, եթե հարց կա ձեր կողմեն, հարցեր կան ձեր կողմեն։ Մեր կողմեն չի կա, հարց մեր կողմեն բանը չի կա, ինչու մեզի չի հարցիր մենք չեն կիդեր յանի, չեն ուժեր մեզի հոգմեն, չեն ուժեր մեզի բամաներ յանի պիտի կիտնանք մենք անգոր մեր կողմուն ճաղը կիտնանք երբ բանալում ենք։ Այո, մեկ վարգան, vous avez des questions à poser? Հայերեն ասեք աջիս։ Alors, գրնաս ներգայացներ անվտանգության հետ կապված վիճակը աջիս։ Վիճակը ինչևի մատակիրա բանտանը չի գամել, ամեն ինչով է կրվել ենք մեր հոր։ Յանի այսօր ինչ մահատ ապահովեցին, ամենը կրվին։ Յանի մենք հատվտանքի մեջն ենք, մենք հատ գետին ենք, որ հալև գրգեն։ Ու դուրտեն հեչ օգնություն մեզի չի կապահը։ Եղավ եղբայր, ավելի չի պիտի ժամանակըտ արնենք իմա։ Ես բարաբեր, ասմենք, յանի ինչու մեզի, այսօր Եվրոպային մեզի, անգնող չիգա մեկ անգամեն մեզի անդեսեցին, ինչու պիտի կիտնանք, ինչու համար, ինչի բաջար ես բադարը։ Եղավ, անպայման, ալա մեկ հատ հարց մը կա։ Եգուր գաջիս, իմա գուկա։ Մանգաբարտեզները։ Գուզե իմանար մանգաբարտեզները ալեպին մեջ կաշխատին կամ չէ իմա։ Բարտեզբարանը ալեպին մեջ ինչ գանի մատենք եմինալ արտեցենք լավեր դիկտագոր պաստան մեջուրին հատկիգա, հատկիգա, այսօր արին իրենց ճունջի պիտի գրգեն իրենց օտոչիգա որ իրենց գան է այսօր ես երեկ իրան այսօր պապի որ կպտրեն
Ils ont donc des problèmes de famine, d'alimentation. Et Urish, vous avez une question? Une question? Ayo? Erav. Erav Yerpaj. Yes, ima Geshanagem. Ayo, ayo. Erav. Շատ լավ եղբայր, Ադան գնենք, մենք ես գշարունակեմ բացատրությունները, շնորհակալություն, գաբին մեջ ենք, հաջողություն քեզի։ Alors, donc, petite explication. La situation, elle est sur deux plans. Elle est sur le plan des problèmes de sécurité. Donc, on a des problèmes de protection de nos populations. Et elle est sur le plan, aujourd'hui, puisqu'on est dans l'hiver, elle est sur le plan donc, de l'humanitaire, comme je l'ai expliqué, puisqu'on ne reçoit aucune aide. Donc il faut quand même que vous arriviez à comprendre. Je veux dire, au nom des Arméniens de Syrie, de l'argent, beaucoup d'argent a été récolté. Les Arméniens de Syrie ne reçoivent aucune aide. Je vous demande de diffuser cette information. C'est tous les jours qu'on mange. C'est pas une fois toutes les semaines ou par mois. Il y a une famille, il y a une personne, un couple, 70 ans. Le monsieur, il est décédé. On ne sait pas où on a enterré son cadavre parce que on ne peut pas l'enterrer dans un cimetière puisqu'on ne peut pas se déplacer comme on veut. La dame, elle est toute seule dans son appartement. Elle ne peut plus sortir. On ne sait pas dans quelle situation elle se trouve. Elle est peut-être déjà décédée, elle aussi. Donc, ce que je veux quand même que vous compreniez, c'est qu'il y a des situations sociales très graves actuellement. On est dans du grave, du très grave. Ça fait 6 mois que je tourne à travers les États-Unis, à travers l'Europe, à travers l'Arménie. Si on ne s'est pas vu, c'est qu'il y avait des raisons, sans compter que je faisais mes missions sur le terrain, pour essayer d'expliquer ce qui se passe. Alors, on va aussi avoir un autre témoignage, hein, d'ici à peu près 5-10 minutes. Je vais essayer de rentrer en ligne par Internet. Je vais vous présenter un autre témoignage en vidéo. Alors ça, c'était une vidéo, ça date pas de longtemps, ça date du mois de novembre. Octobre, fin octobre. Լավ, բարև, մենք այսօր Սուրիա ենք, մեծ քաղաքի մեջ, և ես կուզեի իմանալ ինչ կմտածեք այսօրվան ընդհանուր օժանդակության մասին և ձեր կողմեն ինչ կրնակ առաջարկել, շնորհակալություն։ Վալա մեր կողմեն մենք իբր հայ երդասարտներ միան կուզենք, որ մեզի զենք անցնել, մեր ցերկը զենքը լա, որ մենք մեզի ապահովենք, պաշտպանել, ոչ մեկը մեզի գնա օգտակար չի գնա տարան։ Միան մենք գուզենք, որ զենք մեր ցերկին անցնի, որ մենք մեզի պաշտպանել։ Գուզեք ասել, որ մինակ բարիքորձական օգնությունը չի պաղեր այսօր։ Ասենք թե եթե այդ զենքերը գունենակ ինչ նպատակով, ինչ ծրագիրով։ Նպատակով, որ մենք գնանք մեզի պաշտպանել կոնենք։ Այո, և դուք ունիք ադանք… Ադադեն երբ որ զենքը լա, զինվար, զենք մեզի կա, զոր զինվինք, մեր երդասարտություն
Գա yani, գտնվի մեր կողմի երդասարտությունը։ Բայց կարևորը զենք անսրի մեր ձեր։ Նուտագան դգարենք, նուտագանով դգարենք։ Yani ինչ որ մեր ձեր կգա, եթե բզդիկ բաներ 2-3 օր գնանք բادرազմից, պատկե վերջ նուտագանով դգարենք։ Նուտագանով դգարենք, այդ կարողությունը չունենք, որ մենք երթանք այս զենքերը կնենք, ամեն զենք այսօր 100,000 սուրիական եղեր է։ Այո։ Ամեն գաբարը 100,000 ինչ քանի դոլար կնե։ Yani մոտ 1500 դոլար գնի։ 1500 դոլար գնե։ Ամեն գաբարը մոտ 150 սուրիական դրամ է։ 2 դոլար է, ամեն մեկ։ Yani այդ կարողությունը չունենք, որ երթանք առնենք պատրաստվենք։ Գիտեք, որ այդ ձայնակրությունը ես պիտի ներկայացնեմ մեր անդամների։ Համաձայն եք։ Մենք դուրս ենք լսենք, որ Տրամպը կա, ովին գերտա, ովին չի կար մենք լուր չունենք։ Իրավ Տրամպը կա, տոզենք առեն պերեն մեզի անցնենք։ Շատ լավ։ Բզդիկ Կումարովնը ինչ որ գար մեր կողը բادرաստեցինք, Բաշարեն, տեղերեն բادرաստեցինք, բայց զենքերու գոմեն մենք ադգարողությունը չունենք, որ մենք բادرաստվինք։ Երդասարտություն գա, մոտ 200-300 երդասարտ գա բادرաստ, բայց ադգարողությունը չունենք, որ զենքի բادرաստությունները տեսնանք։ Եղավ, շնորհակալություն եւ անշուշտ ամեն ինչ պիտենք, որպեսզի ձեր հարցերի պատասխան տանք։ Շնորհակալություն։ Տրամը տողորգե մեզի դες 24 ժաբա մեջ չենք ուզեր, զենքեր գլել։ տրամար չենք ուզեր մենք, մենք զենք, ինչ դեցերում մեզի ապահով։ Տրամի պետություն չունենք մենք, միան տող զենք մեզի ռմենք։ Շատ լավ։ Չեք կարծել, որ մեր հայերը Հալեբի մեջ եթե զինեն ավելի փորձակի լի երկարվի։ Այո, շատ հետաքրքիր հարց է։ Երբեք եթե գզինվես, երբեք ավելի փորձանքի դիմաց, ուրեմն ասեմ, որ եթե գտնեն կուդունիտ մեջ քեզի մորտելու համար, եթե զինված ես, օգուտ է կամ վնաս է։ Օգուտ է անշուշտ։ Հայերի Արցախի ժամանակ ցույց տվավ վիճակը, որ ավելի լավ է, որ հայերը զինված լային, քան թե առանց զենքը։ Եթե այսեք Մարաղա, չեմ գիտեր, եթե լսեցիք Մարաղայի քյուրի պատմությունը, թուրքերը մտան Մարաղա, ազերիները, եւ մորտեցին մեր ժողովուրդը այնտեղ։ Հիմա կուզեմ ասեմ ձեզի, որ չէ, զենքը քեզի պաշտպանելու համար է, դիմացինը զենք ունի։ Հիմա մենք չսխալվենք, չեմ գիտեր այդ քաղաքապարը ձեր քաղաքապար չէ, որովհետև դուք պատրաստ եք ձեր ընտանիքի կյանքը պաշտպանելու։ Դրա համար այդ քաղաքապարը որտեղ են գուկա, ադալ չեմ գիտեր, որովհետև ովևէ հայը այսօր, որ ինքը անցել է ցեղասպանություն, ինքը դժվեց, նույնիսկ աստեղ իրեն ընտանիքը շնորհքով ապահովելու համար ամեն սրը քիշեր աշխատեցավ, ինքը չի գնա մտածել ինչպես որ դուք մտածեցիք հիմա, բայց ձեր միտքը չէ սա, ուրիշի միտք է սա։ Որովհետև ես ամոզված եմ, որ հայության մեջ ադան քաղաքապար չի գա, օդար չեմ գիտեր որտեղ են, օդար ցևով օդարները կգցեն մեր մեջ, եթե կզինվեք ավելի վտանգավոր դիլացես համար։ Երբեք ադան բան չկա։ Այսեք մեկ հատ քարտեզ մտուզ դամ ցեզի։ Աստեղ Սերեկանի հիմա Սերեկանի արաբերեն ռասալային անդեր 1000 ջիհադիստները մտան եթե մերոնքները մեր ջոգատները որ մենք զամաստություն քյուրդ են չեն տալանդեր ճանապարհը գդրելու գմտնեին եւ մտան եւ ամիջապես որ մտան 50 ալավիտ ընտանիքները մորտեցին ամիջապես եթե ջոգատները չեն խրգեր բադը
ստեղծելու համար կշարունակեին այդ ջարդերը զենքը անհրաժեշտ է պատերազմի ժամանակ ասպարակային դիպանանի հայերուս բարական և որ զորքով զինվեցան օգտագործություն ունեցավ նույն բարակաները չեն հալաբա հայության թիրքը թեմ ով է մեր թեմը եղածը չեք գիտենք ասեմ քեզի մենք գիտենք ով են անոնք որ գուզեն մեզի վնասել անոնք որ գուզեն մեզի սփանել անոնք են մեր տշնամիները եւ շատ են այդ ջիհադիստները որ ես գսեմ քանի հայերը սպանեցին գիտեք 50 հիմա ասեմ ցեզի Իրաքի պատերազմի ժամանակ ամբողջ պատերազմին մեջ եւ ինչ որ գսեմ սրբազանի խոսքեր են Իրաքի երկու հայ մերան մենք երկու տարվան մեջ 60 ավելի հայ մերան ինչու մերան բայց ինչ անոնք զենք չունեին մենք ամաստությունը չեմ խոսիր մեր զինվորները անոնք որ կերտան ծառայելու մյուս քաղաքացին մասին կխոսին երեխաները ընտանիքները մորթեցին հիմա այդ ընտանիքները որ մորթեցին մենք իրավունք չունենք մեզի պաշտպանելու չէ նուրբ չէ պիտի պաշտպանես քեզի պիտի պաշտպանես այո լավ զինված այո լավ ճիշտ է դրա համար կսեմ այդ միլիոն դոլարները որ գավակեն այո Ֆրանսա 2 միլիոն դոլար ավակեցին ֆոնդերը գխոսին այդ մասին եւ դիզարելով իրենց նախագահ գսե բայ երբ պատերազմը գվերջանա Ալեպի շենքերը պիտի վերանորոգեն առանց հայերի ապրիկ դրա համար գսեմ հիմա խնդիրը մինակ զենքը չէ զենքի խնդիրը 2 ամիս առաջ էր այսօր ուդելիքի խնդիրը եւ զարմանալի է որ ամբողջ քաոտի մեջ մինակ 20 եկան որովհետև ինչ դուզգուկ է հասկանաք հիմա մեր Սուրիայի հայերը որ գիմանան ինքը գսե կոնե իմանանք մենք ինչու համար փողերը որ գավակեք չեք օգնել մեզի մենք ինչ ըրինք անոնք գսեն մենք ինչ ըրինք որ մեզի չեք օգնել մենք ձեզի ինչ ըրինք վիճակը այդ մակարդակի վրա է ինչ մեղք ունին անոնք Ալո, ինչ կկատարվի, որ Հայաստանը խոսք չկա, չի օգնե, կկատարվի, որ այդ գոչված ֆյուրքը չի օգնե, եթե մենք անդեյ, շնորհքով հարաբերությունները չէին կստեղծեր մյուս ժողովուրդներին հետ, որովհետև անշուշտ աշխատինք, Եթե մյուս ժողովուրդներին հետ լավ գաբեր չեն կստեղծեր, մեր ժողովուրդը այսօր այդ նույնիսկ չեն գնալ մնալ, ինչպես որ կմնան հիմա։ Մեր ընկերը Ասակեն գուկա։ Ասակենը աստեղ է։ Ընդհանրապես բավական վտանգավոր է շարժվել աստեղ, որովհետև խումբեր կան, որ ճանապարհով կփռնեն քեզի եւ կբայեն։ Նույնիսկ կբայեն եւ գումարների դիմաց քեզի կուտան։ Գուցե ասեմ ցեզի, որ շարժում կա քիչմը։ Գործենք նորեն Եթե գաբը չի գա ինտերնետով, նորեն տելեֆոն գնեմ։
տարբեր ուժեր կան, շատ տարբեր ուժեր կան Սուրիայի մեջ այսօր, որ կգրվեն կառավարության դեմ, այո, ես տելեֆոն գնեմ, ես տելեֆոն գնեմ, հա, չէ, ես տելեֆոն գնեմ, տելեֆոնով գխոսիս, էավ, չէ, ոչինչ, տելեֆոնով գնենք, հիմա երկու խոսք կներկայացնես վիճակը, մեկ վարկան, ես տելեֆոն գնեմ քեզի։ Սա մեր ազատամարտիկների մեկն է։ Այո, դաս։ Գուզեինք, որ երկու խոսքով ներկայացնես ինչպես է մեր վիճակը և ինչ ունիս մեզի դեղեկացնելու այսօրվան վիճակի հետ կապված։ Մեր վիճակը ինձ է ապատադրեն կերան արգրանք արդեն պատադրել է կետի հիմա երկու օրեք Ատմանին գերազորմասի է տտա, իրեն որտակ ատմանին նսի միջև երբ մեր վիճան ատմանքիստը չեք շնացրիք, պամը չեք կներ, այսօր կուզերը մտել մեր տարեր անցնին, անապները կուզեր մեր տարեր անցնին, մենք ինչ շնիկ, որը մենք մենի վաշվանելու համար։ Դտա պամունի կանի երդասա, արամ երգացի պամը չէ, երգատ արամ երդասացի, անարժենք են օրեն, Հա, ասկեցանք, այո, լավ լսեցինք, այո։ Ուրեմն կետի պատադրել է, որ դեր վիճակ իչպես է, ես այդ որ վազդացինք, որ մեր քրիստոնեական շրջաններում թուրերը ամենը պարեցինք, թուրերը որ հաստան ամենը պարել են, և լսատներ գծրվի հոտ, որ քրիստոնյաներում հաստվի, հայերու հաստվի, գապով աշիշ, կարի որ առաջ առատները չենք խիք մի կանտանիք, Ակսի մենք երկրորդմանը հարետ երեք աշրապիրի գողը իրականներ ենք։ Եվ ամոստանը այսօր բաղանտս միրերուն և կտացյան ասանք մներ ենք, ուջեցիկս պանդներ են, այո։ Հիմա չեք իդեր իչ մեկը, մենք ուս չունիք հոս, հայեր ամիշուշտ, Crete metamazione ma metamazione davanti a di su hanno una crede buona spagna imanur pandile gadunile tanego mame città ai gran passport città che tane città che stanno allora modo amena hasta che vor passport mame città gadunile le garage Practic yerine kapitler çağrıcınız çağrıcıyla devlet kısaltında. Yeah, okay, askelsan. Ha? Երկու այերը որ կրված են, եթե նորեն վստահի չէ, կողես, դիգը սավ չի ասան պիտերվի։
Evo. Neki ko raport čeku zek. I nek padare. Da silvo uzek ću zek, neka smo ostekali. Dore nas pada se kjer to znači, da si jer gora, znači da sam manje opet da ne gora od manje. Jer ja bi neko ređe opet da ne u čijada. Evo. Մենք հասկացանք, եթե մեր ժողովրդի կողմեն հատուկ հարց չի գա, շնորհակալություն գսեմ քեզի քո բացատրությունների համար եւ մենք առանձին գխոսենք այդ թեմաների մասին, եղավ։ Չէ։ Այո, Ալեպի մասին ինչ կուզի։ Okay, Ալեպի մասին Skype-ով կգտնվենք, եղավ։ Okay, եղավ։ Շնորհակալություն քեզի աջողություն։ Այո, կսպասեմ որ մտնես Skype-ի մեջ։ Okay. Աջող քեզի։ Ահա, ça atteint նորություններն են, alors c'est du nouveau. Qu'est-ce que une petite traduction, donc il a dit que la LUGAB donc prévoit d'envoyer donc des avions d'Arménie pour déplacer les populations arméniennes de Syrie à Yerevan. Alors un vol ça coûte $30,000 à peu près pour 150 personnes. Donc ça revient, voilà. Donc comme il y a à peu près, on va dire, un chiffre global à 100 000 Arméniens, vous pouvez imaginer donc la somme d'argent qu'il va falloir pour faire ce travail. Et cette somme d'argent donc qui aurait pu être utilisée, qui pourrait être utilisée si c'est comme ça. Enfin, moi j'y crois pas trop encore. Qui pourrait être utilisée quand même pour pouvoir organiser nos populations. D'ailleurs, la plupart des gens qui partent en Arménie, c'est comme ceux d'Irak qui sont partis en Arménie, n'y restent pas. C'est comme ceux d'Azerbaïdjan qui sont partis en Arménie, n'y restent pas. Ça serait si le nombre d'Arméniens en Arménie augmente ou diminue. D'ailleurs, si je ne me trompe pas, ça diminuerait plutôt que ça augmente. Donc, on est face à une farce. C'est une farce incroyable. Et on est face à une irresponsabilité monumentale. On ne cherche pas à organiser les gens, à aider nos populations. On cherche à les évacuer. Donc j'en suis venu à me poser la question si l'aéroport de Khojalou, au Khalava, n'est pas aussi dans cet objectif-là, quelque part. Peut-être que très bientôt, aussi, ils chercheront à évacuer les Arméniens du Khalava. Donc bref, on est dans une situation un peu spéciale. Notre ami s'est connecté sur Skype. On va pouvoir, si vous voulez, lui poser des questions par rapport à Alep, sur la question d'Alep. On va pouvoir donc lui poser des questions. Այո, կաբին մեջ ես։ Ինձի գլսես։ Այո, լավ կլսենք քեզի։ Պարիրգուն։ Հիմա եթե երկու խոսքով Ալեպի հայության վիճակի մասին, եթե կգնաս մեզի դերեկացնել։ Անշուշտ ես բացատրել եմ, որ
հայության վիճակին շատ ծավալի բացատրել է ազգարը, որ որտեղ հարուստ ճամփորդեցին եւ ով որ հալի գնացել է մեր ժողովրդին աղքատ դասը հիմա ժավ կրետ հատ իգան շատ դες ֆուրզարած է դա չի դիզել չի էլեկտրիկ գնਵਾ դեմոն եւ արենի ադեն բայտումներ գնա ադեններ աս հաու գիչներենց վրա գլսեկն զի գերակն շատ լավ հա ես շատ նորեն հոսալած մարկի դժվարություն դեմ չվաբավե ad ուժը մաքսիմալ պոստիցի հոս մեր քրիստոնեական շրջանին ինչ քրիստոնյա փուրբան է մենք դերնամսել իշխեր ենք արիև բաղություն տրել ենք մենք ենք ուրած որ եթե որևէ մի որոշում եղավ ալեբի համար հաց խրգելու համար տուրերը պատրաստել եւ ճամփանալ պատրաստել բարեկամ ունի որ հասցնե հա բանը պուրերը մեր ցերկին մեջն են հիմա այո 4 պուրը միջև արդյոք երկու պուր են այսօր 4 պուրը եղա Անշուշտ այսօր ես իմ մազգան խումբով բանարերում տոնցի խումբերը գապ չունին հետը լուրալ չունին եւ հայությունը լուրալ չունի ասպանին եւ դեմ զեկտակազմակում է որ աշխատի հիմա պուրերը ինչով կաշխատին անում հիմա իք պուրերը վարդու դիզել գավալը հա եւ բանը դա ալու դա Արաբներ իրգն էին ու կային որ գարկի կենգենան շատ կարին մեր քրիստոնյաներն հաճարասներ այլնենք սկսանք գարկը տնենք շարքենք իրենց առաջնությունը քրիստոնյաներու մարիացը շատ դահոր ծավալեցին իրենց եղավ նայե մենք ավել պետք չէ շարունակել հիմա ես առանձին կգապնվեմ քեզ հետ որովհետեւ ամեն կեդերը խորանանք եղավ ինչպես երարնակ ինչ բիչի շարունակենք at կոզողությունների դարբերակների ուսումնասիրությունը ինչ որ դուք ինչ կոզողությունների մենք պիտի առանձին խոսենք այդ մասին եղավ Մինիմում պամուտ շարունակել չէ հիմա լավ է արդեն եթե մեր հյուրերը հարցեր ունին si vous avez des questions այո ինչպես ինձ հետ խոսի գարատն մեկ վարգան չէ մեկ վարգան հա Իշկանով ինչ քանակը կուզես իմանալ Կազմակերպված ենք, հա։ Բա եթե կրնանք փուրերը վերցնել, կնշանակի որ կազմակերպված ենք։ Ուրիշ եղավ ավելի քեզի չի պիտի խանգարենք, ես առանձին կգապնվեմ քեզ հետ, եղավ։ Եթե սիգարամինակ, ինձ եթե խոսեք։ Այո։ Ես ուրեմն ինչ Հիմա պիտի հիմա կանժադենք, ես նորեն վաղը կգապնվեմ վաղը։ Ուրեմն ես փուրերու ինչն եմ շարունակել կամ ոչ։ Անպայման։ Հիմա ուղղակի Ստիպված Ռաման գտամ քեզ, փաստրեմ։ Չէ, ես ուղղակի գսեմ քեզի եւ կշարունակես առանց գայնելու, հասկանաս ինչ կուզեմ լսեմ։ Այո, եթե հիմա